Ես այնտեղ տեսնում եմ այնպիսի բան, որը կապ չունի թատրոնի հետ։ Եվ զարկերակս բարձրանում է 120։ Սա նոր չի։ Իմ աչքի առաջ մեր թատրոնի նավը խորտակվում է արդեն 40 տարի։ Ավել։ Փափազյանն ասաց այն ժամանակ, 67 թիվ, 1967 թվին, ասաց, եթե այսպես գնա, վաղը ստիպված կլինեք սովորել ալֆայից մինչև օմեգա և բոլոր հիմքերը կորցրած կլինեք։ Ես այն ժամանակ 64 թվին էր, Փափազյանի հետ զրուցում էի, գիտեք ինչ ասաց։ Գիտեք, ասաց, մենք թատրոն ենք ունեցել, այսպես չի եղել։ 64 թվի մասին, այսպես չի եղել, ասաց։ Ժամանակ ունի ամեն ինչ։ Եվ ոչինչ ողբերգական չէ այս աշխարհում։ Ողբերգական միայն մի բան կա աշխարհում՝ մարդը, որ ծնվել է և մահկանացու է։ Ահա ողբերգությունը։ Թե չէ, ամեն ինչ նորմալ է։